Հույսունը, որ սխալվել ենք քո մասին վատը մտածելուց։ Հույսունը, մեզ ամեն ինչին խելքը գլխին բացատրություն կունենաս։ Արա։ Ալո, Ալիկ։ Ես երբ եք եկել, ես ինչ կան գիտեմ, դուք Ամերիկայում եք։ Հա, երեկ ենք եկել, Ալիկ, դու տանն ես։ Հա, տանն եմ, կարող ես տեղ ես։ Հա, այստեղ եմ, եթե դեմ չես, ուզում էի տեսնվենք։ Հա, հարմարա, ներսարի խոսենք։ Չէ, ավելի լավա դրսում նստենք, եթե դեմ չես։ Ընդհանրապես դեմ չեմ, հեսա դուրս գնա։ Դե սպասում եմ։ Իսկ վաղը գոնե հստակ ինչ-որ բան կիմանանք։ Երևի, չգիտեմ, ոչինչ հստակ չգիտեմ։ Ջացվել եմ, բայց մենք ոչ մի բան չենք անում։ Գոնե ինչ-որ մեկը զբաղվի այդ հարցով։ Կզբաղվի, Մարի ջան, դու մի մտածի։ Ես հիմա պետք է դուրս գամ, ուղղակի ուզեցի քեզ սոֆային բացատրեմ իրավիճակը, նոր գնամ։ Ուզում եմ իմանալ, որ հանգիստ եք, որ ես էլ հանգիստ իմ գործերով զբաղվեմ։ Հա, ես եթե անգամ հանգիստ չլինեմ, կփորձեմ ինձ հանգիստ պահել, որովհետև հիմա ուղղակի ուրիշ տարբերակ չկա։ Ես կփորձեմ այդ Ալիկի հետ խոսել, չնայած կասկածում եմ, որ ինչ-որ բան դուրս գա։ Ես էլ ուզում Ալիկի հետ խոսել, բայց հետո հասկացա, որ Արսենին դա դուր չի գա։ Իհարկե դուր չի գա։ Ջացվիլ, իսկ եթե ես ձեզ հետ գամ Ալիկի հետ հանդիպման, դա ուրիշ է, չէ՞, ես ձեր հետ եմ գնում։ Դե հնարավոր է այդ ժամանակ Ալիկը կլսի ինձ կամ ինչ-որ բան կասի, որովհետև ուզում ա, որ դու գնասի նախընտրես, չէ՞։ Ու ես ամեն ինչ է հենց դրա համար։ Դու մտածում ես, որ ես քեզ տանում եմ ինձ հետ որպես վահան, որովհետև իրան ա տենց պետք, չէ՞։ Չէ, ես տենց բան չեմ մտածում։ Դե ուրեմն ես ինքս, դու ամեն ինչ հասկանում ես, Մարի ջան, ու ես գիտեմ դու սխալ բան չես անի։ Հաստորեն չստացվեց, հա, Արսենին տեսնել։ Չէ, ինչ տեսնել սոֆա, մեկուսանում ա, տեսակցությունները արգելված են։ Ու ամենավատն է նա, որ մենք ոչ մի բան չենք կարող անել։ Մարի ջան, ես բացատրեցի, չէ, որ հիմա ոչինչ չենք կարող անել։ Ես կհանդիպեմ որոշ մարդկանց հետ, հետո կգնամ քննիչի մոտ, քննիչի հետ կխոսեմ։ Չնայած ինքը չի զբաղվում ես գործով, բայց ինքը մեր կողմից է։ Ու նույնիսկ քննիչը համոզված է, որ Արսենը ես ամեն ինչի հետ ոչ մի կապ չունի։ Բայց քննիչի անձնական կարծիքը մեզ ինչ կտա։ Հա, բոլորն էլ այդպես են մտածում։ Բայց դա մեզ բացի սեփական տեսակետներից ուրիշ ոչ մի բան չի տալիս։ Այժմ չմտածես, ես ամեն ինչ կանեմ, որ Արսենը շուտ գտնում։ Լուսիի գործով Արսենի դեմ դեռ ոչ մի ապացույց չկա։ Իսկ Ալիկի ծեծելու պահով ես մի բան կանեմ։ Չգիտեմ, ուղղակի ուզում եմ Արսենը շուտ դուրս գա։ Բոլորիս ուզածները դա է։ Լավ, Մարի ջան, դու գնամ ինչ հանգստացի, ես մի բան կմտածեմ։ Ո՞նց ես, աղբեր ես։ Ո՞նց որ այդ հարցը քեզ ավելի ակտուալ է, հա։ Թեթև բան ա կանցնի։ Երևում ա ինչքան թեթև ա, Արսենը տանն էի, Մարին ամեն ինչ պատմել ա։ Երևի հասկանում ես ինչի եմ եկել։
Լավ, ինձ չսպասեք, չգիտեմ երբ կգամ։ Գոնե կզանգես։ Սողջան զգուշ եղելի, Մարին մտքից չի անել այդ Ալիկի հետ հանդիպելու գաղափարը։ Գիտեմ, ինձ էլ ասել, ես էլ իրան բացատրեցի, որ դա սխալ է, մտքից թող անի։ Ես էլ եմ բացատրել, բայց չի օգնում։ Եթե մտածում ա, որ գնալով Սենչին կօգնի, ինքը հաստատ կգնա։ Բայց դա շատ սխալ բան կլինի։ Հանգիստ եղի, ես տանն եմ, ոչ մի տեղ չեմ թողնի դուրս գա։ Ու ինչ ա պատմել Մարին։ Ինչ որ կա, բայց մի տեսակ հավատս չի գալիս։ Որ մասը հավատդ չի գալիս։ Այն, որ կարաս մարդու գլխին սարքես ու նստասնես։ Ոնց հասկանում եմ, բարի ուղիղ իմաստով այդ մարդն է իմ գլխին սարքել։ Աղբերս, ես էլ դու էլ երեխա չենք, ու լավ հասկանում ենք, որ ոչ ոք հենց նենց սնց բան չեր անի։ Կամ դու մի բան արել ես, կամ էլ չեմ ուզում հավատան, որ սնց օին ես գլխիդ բերել, որ Արսենը նստի։ Ալիկ, այն ժամանակ ես մտածում էի, որ Մարիին սիրում ես, անհանգստանում ես, որովհետև իրար հետ ենք եղել այն ժամանակ, երբ Մարիին չկար, տեսնում էի, ոնց ես անհանգստանում ու նեղվում։ Ես լրիվ ուրիշ կերպ էի քեզ պատկերացնում, բայց հիմա չեմ ուզում հավատալ այդ ասասներին։ Ես էլի օգնել եմ Մարիին, այդ հատված ուղղակի քեզ մոռացել են պատմել։ Հիմա ինքը, որ ազատության մեջ է, իմ շնորհիվ է։ Իսկ Արսենը Մարիի հարցի հետ ընդհանրապես կապ չունի։ Ինչ կատարվում է դրա հետ, այդ դրսկիզբն է, ինքի իմ թշնամինը, բոլոր արարքների համար պատասխանատալու հերթով։ Իսկ քո կարծիքը Մարիի հետ կապված, թե ոնց եմ ես վերաբերվել, դու չես սխալվել։ Ես իրան օգնել եմ ու օգնելու եմ միշտ։ Ալիկ, Արսենը թշնամի չի, թշնամի բառը մի քիչ զգույշ օգտագործի։ Նախ ասեմ, Մարին ինձ պատմել ա, նաև այդ արտակից հուսմունքը հետ վերցնելու մասին, բայց դա մի կողմ։ Էլի եմ ասում, Արսենը թշնամի չի, թշնամի սահմանից են կողմա։ Ստեղ ուղղակի կան մարդիկ, ովքեր իրար չեն հասկանում։ Թշնամին էն է, որ կյանքում ավանդ կռիվ ես տալիս, որ հայրենի հողիդ իրավունքը չկորցնես։ Թշնամու հետ մենք կռիվ ենք տալիս ապրելու իրավունքը պաշտպանելու համար։ Ստեղ չկան թշնամիներ։ Արսենի հետ քո կռիվը որն է, ինչ ես ուզում պաշտպանես, ինչ իրավունք պաշտպանես։ Հասկանում ես։ Պատերազմի դաշտում իրար թիկունք են պաշտպանել նաև այն մարդիկ, որ քաղաքացիական կյանքում իրար հետ չեն ունեցել, կռիվ են արել, բայց հայտնվում են նույն խրամատի մեջ ու սկսում են գնահատել այն ամեն ինչը, ինչ ունեն։ Հիմա քո կռիվը որն է, որ քո հայրենակիցը չի կարա քեզ թշնամի լինի։ Դու ոնց ես լուծում քո հարցերը։ Եթե խնդիր կա, պետք է դեմ առ դեմ հանդիպել ու լուծել այդ խնդիրը։ Թուրքը միշտ էլ մեր դեմ կռիվ ա տվել հարվածելա թիկունքից, որովհետև գիտակցելա, որ նախորոք իմանայինք պատերազմի մասին, մեր քիչ զորքով ու քիչ տեխնիկայով ավիրելու ենք, դրա համար էլ միշտ թիկունքից ա հարվածել։ Դու ոնց ես լուծում քո խնդիրները։ Կներես, որ սենց ծանր օրինակներ եմ բերում, ուղղակի հիմա իմ կյանքում ամեն ինչ կապված ա պատերազմի հետ։ Հիմա իմ կյանքում ես ուրիշ ձև եմ ապրում։ Հնարավոր է առաջ տեսնեի հարևաններ կռիվ էին անում ու աչք փակեի, բայց հիմա չեմ հանդուրժում։ Ու քեզ էլ որպես աղբեր, որպես հայ ու ոչ թշնամի, ասում եմ, լավ բան չես անում, հեչ լավ բան չես անում։ Բա ինչ էր ուզում, սենց էլ պիտի լիներ էդ Ալիկի թեման։
Ինչ է մտածում, այդ ալիքը խելոք գառա, որ ինչքան ուզի կարա ծեցի ու պատասխան չստանա։ Դե տենց ասում են, ամենակ ծեցելու համար չեն նստացնում։ Ինչ ասեցիր, բա էլ ուրիշ ինչի համար։ Դե այսօր գերեզմաներում լիովը հստակ ցույց տվեց, որ ինքը կոնկրետ հավատում է Արտակի ասուսներին։ Սամ լսում ես քեզ ինչ ես ասում։ Այդ մարդուն անուն ա պետք ուղակի, անուն, ում անունն էլ տան կհավատա ինքը, որովհետև այտենց մեկը կլինի, ում հետ հարցեր կպարզի, կպատժի, կամ իրանով իրան ներսը կխաղաղեցնի։ Ինչ ես խոսում հիմա, ու ենքան որ պիտի մի քիչ սթափ լինել այդքան բան։ Դե մնում է իր ասել, մետ լիովը որ խելքը գցել է, էլի։ Հա ասում եմ, ասում եմ, լիովը խելքը գցել է, ու նույնը նաև քեզ ա վերաբերվում։ Ալյո, կարող է քնում է իր խանգարեցի։ Չէ, ինչ քնել, դրսում եմ։ Ես տանն եմ, հարմար կլինի գաս։ Հա կգամ։ Հետդ բան ունեմ խոսելու։ Կգամ, կգամ, լիով ջան, կգամ։ Այդքան մտերիմ եք, հա արդեն, առանձին հանդիպում եք իրար հետ։ Ինչ կա դրա մեջ։ Հուսամ Արսենի թեման չկա։ Կար։ Կամ եթե լինի, Սամ, դու ընկերոջը թասիբը կբռնես։ Կար։ Այդ մարդը ուղղակի ուզում է խոսա, կիսվի, ցրվի, այդքան բան։ Սամ, խոսալու, կիսվելու, ցրվելու համար կա ձյաձ վիլենը, ոչ թե դու։ Հա ինքը հիմա ձյաձ վիլենին այդքան հարազատ չի զգում, ոնց որ ինձ։ Ինքի մեջ տեսնում եմ մեկին, ով լյուսին սիրել է, այսինքն երևի պատկերացնում եմ մեկ լիքը ընդհանուր թեմաներից կարանք խոսանք, հետը։ Սամ ինձ դուր չի գալիս այդ ամեն ինչը։ Լսի, դու Մանեին մենակ ես, չէ թողը, ավելի լավը գնա իրա մոտ, ես էլ գնամ տենամ ինչ ասում լիովը։ Սամ, եթե մի րոպե, մի րոպե զգամ, որ դու կասկածում ես Արսենին, կմոռանամ, որ ընկերս ես։ Դես ինչ եմ քեզ ասում, հետո իրարից չմեղանանք։ Մեհեր ջան, տղես, ես արդեն լավ եմ, կարող ես տուն գնալ։ Նա, բայց ես ուզում եմ մնալ։ Սամոնա գալու։ Թող գա, ես հանգարելու եմ։ Չէ, չես հանգարում, բայց մենք խոսելու բան ունենք։ Ես խանգարելու եմ, հապար։ Ես ուզում եմ մենակ մնանք։ Ոնց ասես։ Մայրի հետ խոսեցի, գալիս է։ Չի մնում Լովայի մոտ։ Չէ, Լովան չի ուզել, որ մնա։ Կարող ա վիճելը։ Չեմ կարծում,
Ինչ էլ որ լիներ, Մհերը հաստատ չէր վիճի։ Ճիշտ ես, կգա կխոսենք։ Ես էլ իրերս արդեն հավաքեցի։ Ապրես։ Ես մտածում էի, չէ իր գա։ Դե չէ ասացի, որ գալու եմ։ Հա, բայց գիտես ինչ եմ կանչել, դու գիտեիր, ինչ թեմայի շուրջ ենք զրուցելու։ Կարող է ճանապարհին մտափոխվեիր, ու չգայիր, բայց չէ, հակել ես։ Բայց լյով… Դու խոսեմ։ Ես տեսնում եմ, դու ազնիվ տղա ես։ Եթե տենց չլիներ, միանշանակ չէիր գա, կողքս չէիր լինի, հետս չէիր լինի։ Քո ու Լուսի մեջ ոչ մի լուրջ բան չի եղել, ընդամենը ինչ-որ նոր սկսվող սեր, սիրավետ։ Ու դու հանգիստ կարող իր ձերքերը դվանալ։ Բայց չէ, չէ սարեն։ Դե ես չէ կարող անտս էր ետ ամեն ինչը։ Ես էտ օրը զանգել եմ Լյուսին, ինքը չէ լան ներքև, մենք պետք է հանդիպեինք։ Ես ինձ նս մեղավոր եմ ուզում լիով։ Դու մեղավոր չես։ Չէ, դու մեղավոր չես։ Բայց դու մեղավոր կլինես այն դեպքում, եթե թաքցնես Արսենի արածը։ Դու մեղավոր կլինես Լուսիի հանդեպ։ Ես չեմ ասում իմ հանդեպ, Լուսիի հանդեպ մեղավոր կլինես։ Որովհետև եթե պարզվի, որ մի փոքր շանս է եղել փրկելու Լուսիին, ու մենք չենք օգտվել այդ շանսից, որովհետև Արսենը չի ուզեցել դա անի, կստացի, որ ինքն էլ է մեղավոր։ Չէ, տենց չի։ Եթե Արսենը իմացել է ու չի օգնել, ուրեմն մեղավոր է, հա։ Բայց լիով հնարավոր չի տենց բան եղած լինի։ Ասում ես հնարավոր չի, բայց ես տեսնում եմ, որ դու էլ ես նույն կերպ մտածում։ Ես տեսնում եմ դա, դու էլ ես կասկացում։ Ինձ նայի, ինձ նայի, ես կեզ մի բան եմ խնդրում։ Ես գիտեմ, որ դու խապելու ես, բայց եթե անգամ խապելու ես, նայի աչքերիս մեջ, նոր խապի։ Սենց շարունակելու ես ու ամեն ինչ ստացվելու, յա։ Չէ, Ալիկ, սենց բաները ժամկետ ունեն, ու այդ ժամկետի վերջում ամեն ինչ վախենալու է լինում, բայց քո դեպքում ավելի վախենալու է լինելու։ Ես չեմ գալիս հիմա քո տուն գլուխդ ջարդեմ, բայց ես հաղորդագրությունը սպառնալիք եմ, ես էլ տար ներկայացրու, ասա որ սպառնում եմ քեզ։ Thank you.
Ես չեմ ուզում քեզ վատ վիճակի մեջ դնեմ, ընկերդ է, հասկանում եմ, եթե ինչ-որ բան էլ իմանաս չես ասի։ Ես էլ եմ ասում, ես ոչ մի բան չգիտեմ, բայց չեմ էլ հավատում, որ Արսենը ինչ-որ բան իմանար ու չասեր։ Արսենի ինչ-որ բան իմանալն ու չասելը, դա հանցագործություն չի, իրան չեն դատելու դրա համար։ Օրենքի տեսանկյունից էլ դա հանցագործություն չի, ես ուղղակի ուզում եմ իմանամ, իմանամ ում եմ իմ տուն թողել, ում եմ ինձ հարազատ համարել, ես դա պետք է իմանամ, իմ համար դա շատ կարևոր է, հասկացի։ Իմ երեխեքը իրար շատ էին սիրում, շատ-շատ, հետո հայտնվեց Արսենը ու ամեն ինչ խառնվեց իրար, Արսենը սխալ էր, բայց նենց ստացվեց, որ իմ աղջիկը բոլորի համար դարձավ թշնամի, բոլորը ատում էին լույսին, անգամ ես, ես դուրս վրանդեցի իմ աղջկան իմ տնից, ես հրաժարվեցի իմ աղջկանից, Արսենի պատճառով, ու լուսին Արսենի համար ավելորդ բեռ էր։ Արսենն ու Մարինը ժամանակ իրար հետ էին ատում, ես չգիտեմ լյուսին ինչ արել նախկին, եթե ժամանակ ինքը իրանց հետ կապ չի ունեցել։ Իրանք չէին ներել լյուսին, ես քեզ հիմա չեմ ստիպել, որ ինչ-որ բան անես կամ ասես, կարող ես գնալ, բայց ասասներիս մասին լավ մտածի։ Եթե ինչ-որ պահի անգամ զգացմունք ես ունեցել, իմ աղջկա հանդեպ, օգնիր ինձ հասկանամ, ում անտարբերության զոհնա դարձել իմ աղջիկը։ Գնացան։ Չէ, նոր այստեղ էին, սենյակ գնացին, վստահ եմ, որ քնած չեն լինի, ինչի։ Գիտեմ, որ շատ ուշա, գիտեմ, որ գնալու տեղ չունենք, բայց պետք է ինչքան հնարավոր է շուտ դուրս գանք, այս տանը չպետք է մնանք, խնդրում եմ քեզ։ Համաձայն եմ քո հետ, բայց ուր են գնալու։ Չգիտեմ, մամ, ոչ մի բան չգիտեմ, բայց այս տանը մնալը հիմա շատ սխալ է, այդ տղեն ամեն ինչ անում է, որ ինչ-որ ձև վնասի Արսենին։ Ճիշտ է, ես ժամանակին Արսենին շատ ուրիշ ձև եմ վերաբերվել, բայց հիմա ամեն ինչ ուրիշ է, ու հասկանալով, որ ամեն ինչ Մարիի համար է անում, ինձ թվում է մենք պետք է իր կողքին ընկնենք։ Եկին Սաֆա, ինչ-որ բան է եղել։ Չէ, ոչ մի բան, չի քնած չես։ Լացել եք։ Չէ, ուղղակի անդադ Արսենի մասին եմ մտածում։ Հա, հասկանում եմ, բայց ուղղակի որ մենակ եմ մնում, բոլորի մոտ զսպում եմ, էմոցիաներս ուսանց ինձ,
Թույլ եմ տալիս մեկ-մեկ լացել, պետք է հասկանաս ինձ։ Լավ, գնամ ես իմ սենյակ։ Տիկինսով ինչ-որ բան եք փնտրում։ Եթե ինչ-որ բան եք փնտրում, ասեք, ես կօգնեմ ձեզ։ Չէ, գնա դու էլ պարկե։ Որտեղից ես ուժամի։ Գրետան է ուղարկել։ Ինքը նույնիսկ չի էլ եկել, ոչ էլ զանգելը։ Պես թողել ու գնացել։ Լսի, Ալիկ, որ դու տենց մեծ լավություն ես արել իրենց։ Բա ինչի տենց սուսուպուս թողեցին գնացին, հա՞։ Կասես իմանամ։ Որովհետև տատիկ, շատ հաճախ մարդիկ չեն տարբերում լավն ու վատը, չգիտեն որն է լավությունը, բայց իրենք շատ շուտով կհասկանան։ Բարի լույս, Պարես։ Բարի լույս, մամջան։ Լավ քնեցիր։ Նորմալ, ինչի։ Տեսախ երեկո սպասեցի, պետքա գայր խոսեինք, բայց շատ ուշացար արդեն։ Ալիկի մոտ էի գնացել։ Ալիկի, ու դե խոսեցինք երկար իրար հետ, ինձ թվում ա, որ իմ ասածները հասկանա, դիրքորոշումը պետքա որ փոխի։ Դա Աստված դենց է լինի։ Դե զարմանում եմ, Ալիկը առաջ ուրիշ էր, Մարիի համար ամեն ինչ կան էր, անձնազող ծնվում էր իրան, բայց հիմա լրիվ ուրիշ է, չգիտեմ, ինձ թվում է, ոնց որ չեմ ճանաչում իրան։ Դե, Ալիկի պահածքը հասկանալի է, ինքդ ես ասում, անձնազող սիրով ասիր է Մարիի, ամեն ինչ արել այդ աղջիկը համար, բայց ի պատասխան Մարին իրան լքեց։ Դրա համար էլ Ալիկը հիմա անենց բաներ է անում, որոնց սկզբնաղբյուրը իրանց անցյալում է, իրա ու Մարիի։ Մամ, կյանքը, ամեն ինչ է լինում է, չպետք է լավություն անես ու հետո սպասես պատասխանին։ Ճիշտ ես։ Լավ չեմ հասկանում, չի տեսնում, որ այդ մարդիկ սիրում են իրար ու ամուսնացել են։ Մարդիկ տարբեր է լինում։ Ես համաձայն չեմ Ալիկի արածների հետ, բայց փորձում եմ իրան հասկանալ։ Լավ, նստի, ես նախաճաշը բերեմ, լավ։ Ալիկ, էդ իմ ասածը ինչ-որ բան թողել, լավ։ Շատ։ Շատ լավա, բայց ինչ եմ մինչև մաստաղ։ Արտակ, ես կեզ խոստացել եմ, որ դու ստեղից դուրս ես գալու։ Հա, խոստացել եմ, բայց կեզ թող չթվա, որ մարդ կարաս առավանք ես ու տենց հեշտ ու հանգիստ մի քանի օրից դուրս գաս։ Ուղղակի քո պատիժը մեղմացնելու եմ ես։ Այդ Հակոբյանը լրիվ ոնց որ դրանց կողմից ունի, գիտես։ Դու հանգիստ տեղի, Հակոբյանը ես գործի մեջ էլ չկա, ես ոք եմ տարել։ Մնացած հարցերով դու հանգիստ տեղի, կեզ մեղադրում էին սպանության ու մարդ առավանգելու մեջ, խոսքը 15 տարվա մասին անվազագույնը, էլ չեմ խոսում ցմա ազատազրկման մասին, իսկ քո ասած Հակոբյանը, որ իրանց կողմից է, հաստատ ամեն ինչ կաներ, որ դու ցմա կյանքիդ բոլոր րոպեներն ու ժամերը անցկացնեիր Վերթում, բայց հայտնվեցի ես ու քեզ օգնեցի, առանց ինձ դու չէիր կարող ապացուցել, որ լյուսին բաց եք թողել,
ես արել եմ այն, ինչ ասել եմ։ Հավ, մեկ էլ ասեմ չմորանամ, մարդ ես էլի կարող անհանգստանաս։ Մայրիկիդ արդեն տեղափոխել են հիվանդասենյակ, վիճակը դեպի լավն է գնում։ Չհասկացա, դու մորս հետ ինչ գործ ունես, Ալիկ։ Ես չեմ հասկանում, ո՞նց եք ինձանից գործը վերցնում։ Ես գործը քննել եմ, հասցրել եմ ավարտին, որ տակ ուրիշի։ Վստահում եմ քեզ, գիտես, քո աշխատանքն էլ գնահատում եմ, բայց ես գործը ուրիշ մարդ պիտի վարի։ Ինչի՞։ Որովհետև դու չափից ավելի ես մտերմացել գործով անցնող մարդկանց հետ, ու դա գիտես խանգարում է գործին։ Բայց հետո գործը շատ ձգձգվեց, ու քո մտերմությունը, ընկերությունը գործով անցնող մարդկանց հետ չեն կարող թողնել, որ դու օբյեկտիվ վարես ես գործը։ Եթե ես նկատել եմ, որ նոր փաստաբանը սարքում է մարդու գլխին, իմ անձնական կարծիքը հայտնել եմ, օբյեկտիվ չի։ Լուսի գործով արևանգողը կա, մեղավորը մեր մոտ է։ Գործը արդեն ուղարկել եմ դատարան, և Արսենը ընդհանրապես ես գործի հետ ոչ մի կապ չունի։ Ես ավելի համոզվեցի, որ ես ամեն ինչը անձնական դաշտամտ եմ, ու այս գործը ուրիշ մարդ պիտի վարի, վերջ։ Վիլան, իսկ եթե ասենք պարզվի, որ Արսենը գիտեր։ Սոֆա, ոնց կհավատնես, բան պարզվի։ Լովայի նման ես մտածում։ Չէ, ես Լովայի նման չեմ խոսում, ուղղակի մտածում եմ, ասենք կարող է տենց բան եղած լինի, որ Արսենին ասել են Լուսիի տեղը, ու ինքը չի հավատացել, մտածել է, որ ծուղակ է, որ ուղղակի ասել են, կամ այդ պահին չի կողնորոշվել։ Բա որ տենց բան պարզվի, երեխո հետ ինչ ալնելու։ Ես քիչ անում սպան եմ Լովին, գիտես, այդ կասկածների համար։ Դու լիման ես բաներ ես խոսում, որ մեզ տպավորությունը, որ ինչո բան գիտես, Սոֆա։ Ինչ ես ինձ հարցեր տալիս, ինչո բան գիտես։ Սոֆա, եթե գիտես, ավելավա հիմա ասես։ Չէ, ոչ մի բան չգիտեմ, ուղղակի շատ անհանգստացած եմ Սենչի համար։ Չէ, ես տպավորությունը, որ դու անհանգստացած ես ոչ թե երեխո համար, այլ ինչ-որ բանի, որը բացահայտվելու վտանգի առաջ է, հմ։ Լավ էլ, Վիլեն, կլինի չբարդացնես, արի ես թեմայի շուրջ էլ չխոսենք։ Չէ, ուղղակի ես քեզ շատ լավ եմ ճանաչում, եթե ոչ մի բան չլիներ, դու սենց ձևակերպումներով հարցեր չէիր դու։ Վիլեն, ինչ ես ուզում ինձանից, ուզում ես ինչ-որ բան հորինեմ, ասում եմ ոչ մի բան չգիտեմ։ Չէ, Սոֆա, պետք չի ոչինչ հորինել, ուղղակի հետո կարող է ուշ լինի, հասկանում ես։